Pari yerego sireli harina gitsinler. Tezi araçın ankam gınner gayana, Pasadena'yı Blair High School'i Haygagan Cemaran Armiyen Akademi. Yerp sebden perin aysi burası patsvet, sab meraşa hissun aşağı gertnere ıskısan hayetsi liyagadar tas yaragutun ıstanal. Yepolor artın ıskısereni yerazel, cana çoğagan bıduydov, canportel hayastan yergu şapat. Paytima, pohbatem vicaknere. Payt, hayastan yertal çi nişanager marmınov hon yertal, ayl հոգևոր միասնություն։ Ուրեմն մեր աշակերտները անմիջապես հավաքվեցին եւ հոգևորապես հայրենիքի հետ հանգանակություն կատարեցին։ Քիչ վերջ մեր աշակերտներուն երբ փոխանցեմ խոսքը, թուք կլսեք հայկական ճեմարանի աշակերտության պատկամը եւ սրդի խոսքը։ Բարև ձեզ։ Իմ անունը Անտոնի Քեշիշյան է։ Ես Պասադինա քաղաքի Բլեր վարժարանի հայկական ճեմարանի աշակերտ եմ։ Այսօր հպարտությամբ կմասնակցեմ համահայկական հիմնադրամի հանգանակության, որովհետև դու, արցախցի, իմ եղբայր, իմ քույր, քանցվել է քո բույնը, Արցախը, վիրավորվել է հայոց հայրենիքի ամենեն ճկնաղ անգյունը։ Մեր նվիրատվությունը կկատարենք, որպեսզի շտապ օգնություն և հուժում հասնի իմ դեղահան եղած քույրերին, եղբայրներին և մեր հայրենանվեր զինվորներին։ Բարի երեկո, իմ անունս Տարոն Յակոբյանն է։ Իմ ծնողներս և ուսուցիչներս ինձի դված են կարևոր թասմը։ Վիշտ կթեթևնա, երբ մարդիկ կբաժնեցին ձայն։ Ես երկու եղբայր ունիմ և մեկ քույր։ Բայց ունիմ նաև արցախցի հազարավոր անծանոթ քույրեր և եղբայրներ։ Այսօր, երբ կտեսնեմ, թե անոնք օգնության պետք ունին, մեկ վարգյան իս առանց մտածելու կհասնիմ։ Պետք է հասնել օգնության։ Մենք զորավոր ենք եւ միասին ենք։ Մեկ փրունցք։ Պատերազմի ժամանակ բուժից ցերկ դժվար օրերուն։ Բարի երեկո։ Իմ անունս Լուսին Էքիզյան է։ Ես եւ ցասանգերներս խաղաղ դարիներուն, թե դպրոցական եւ թե սկաուտական ծրագիրներով քացած ենք Հայաստան եւ Արցախ։ Վայելած ենք հայրենի ժողովրդի հյուրասիրությունը։ Իսկ հիմա ես լավ գիտակցիմ, թե Արցախը և անոր դեղահան եղած խաղաղ բնակիչները ավելի քան երբեք պետք է ունին մեր միասնական ուշադրության, նյութական և հոգևոր օգնության։ Ուրախ եմ, որ այս գիշեր ես ապաժին ունիմ արցախցի իմ քույրերուս և եղբայրներուս վերքերը ժամ առաջ բուժելու աշխատանքին մեջ։ My name is Maro Najarian Yakubyan, and on behalf of the Armenian Academy, parents and students, this being our first year, we would like to make a contribution of $4,400 to help the effort in Artsakh and Armenia. To our brothers and sisters, we are thinking of you, praying for you, we are with you. God bless us all.